Ժամը 17-ն է, եթերում ազատ լուրերն է, տաղավարում աշխատում է Լուսինե Զարայլյանը, բարև ձեզ։ Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարները հեռախոսազրույց են ունեցել, որի ժամանակ զրուցակիցները գոհունակություն են հայտնել Հայաստանի վարչապետի Ռուսաստան պաշտոնական IT արդյունքների կապակցությամբ վերահաստատել կողմերի հանձնառությունը համատեղ հայտարարության դրույթներին։ Միրզոյանն ու Լավրովը քննարկել են երկկողմ հայտարարություններով ստանձնած պարտավորությունների իրականացման ընթացքը, անդրադարձել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման ու սահմանային անվտանգության հարցերի հանձնաժողովի ձևավորմանը։ Միրզոյանը վերահաստատել է Հայաստանի դիրքորոշումը տարածաշրջանային խաղաղության և կայունության հաստատման վերաբերյալ։ Նաև համաձայնություն է հայտնել մայիսի 13-ին Դուշանբայում կայանալիք ԱՊՀ արտգործնախարարների խորհրդի նիստի շրջանակում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների երկկողմ հանդիպում անցկացնելու ռուսական կողմի առաջարկին։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանն անդրադարձել է Բրյուսելում Հայաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչների հանդիպման մասին Ալիևի հայտարարությանը, նշելով, որ նման հանդիպման մասին այս պահին տեղեկություն չկա։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ավելի վաղ հայտարարել էր, որ նախապատրաստվում է մայիսի սկզբին Բրյուսելում Ադրբեջանի և Հայաստանի ներկայացուցիչների հերթական հանդիպումը։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման թիվ 1 շահառուն Արցախն է եւ Արցախի ժողովուրդը, այս մասին հայտարարել է Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Արցախի կառավարության անդամներին նախագահ Հարայք Հարությունյանի գլխավորությամբ։ Քննարկվել են Արցախում իրականացվող ծրագրերի ընթացքն ու արկա խնդիրների լուծման ուղիները։ Հայաստանում ընդդիմությունն արդեն մի քանի օր իրազեկման ակցիաներ է իրականացնում նպատակ ունենալով հասնել իշխանապողության։ Ընդդիմադիրները բողոքի ակցիաներով փորձում են ժողովրդին տեղեկացնել, թե իբր Հայաստանի իշխանությունը հրաժարվում է Արցախից։ Հատկանշական է, որ արդեն մի քանի օր շարունակվող ընդդիմադիրների ակցիաները բազմամարտության առումով աչքի չեն ընկնում, ինչը թերևս խոսում է այն մասին, որ ընդդիմությունը հերթական կեղծ օրակարգն է գեներացնում, փորձելով հասնել իշխանության։ Հակառակ ընդդիմադիրների առաջ քաշած թեզերի, թե իբր Հայաստանը Արցախի ժողովրդի սթաքուն գործընթաց է իրականացնում, Հայաստանի վարչապետը, ընդունելով Արցախի ղեկավարությանը, հայտարարում է. Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման թիվ 1 շահառուն Արցախն է եւ Արցախի ժողովուրդը։ Հետևաբար այնպիսի բովանդակություն, որ բանակցվի եւ իրագործվի ծածուկ, դա ուղղակի անտրամաբանական է եւ նման բան երևակայելը ուղղակի անհնար է։ Նիկոլ Փաշինյանը հանդիպման ընթացքում նշեց, որ բարձր է գնահատում Արցախի նախագահի այն մոտեցումը, որ Արցախի իշխանությունները նույնպես ըստ էության որդեգրում են խաղաղության օրակարգը։ Եվ ես ուզում եմ ասել, որ խաղաղության օրակարգը ամենևին էլ պարտության օրակարգ չէ։ Խաղաղության օրակարգը պատերազմի արհավիրքը և պատերազմին հաջորդած դժվարությունները հաղթահարելու, ժողովրդի անվտանգությունը, իրավունքները ապագան երաշխավորելու օրակարգ է և պիտի ասեմ, որ շատ դաժան դժվար աշխատանքի արդյունքում ես պետք է այսօր արձանագրեմ, որ տեսնում եմ այն ճանապարհը, ընդ որում տեսնում եմ այն քայլերի հաջորդականությունը, որոնք մերս պետք է հանգեցրեն այն հանգրվանին, որի մասին մենք անդադ խոսում ենք, քննարկում ենք և որի մասին բարձրաձայնել ենք։ Արցախում քաղաքական առումով ձևավորված է ընդհանուր մթնոլորտ և արցախահայությունը ողջունում և ընդունում է խաղաղության օրակարգը, Փաշինյանին արձագանքեց Արցախի նախագահը։ Բայց մյուս կողմից էլ ուզում եմ ֆիքսել, որ մեր ինքնորոշման իրավունքը, որը մենք սկիզբ ենք դրել շարժման առաջին օրվանից, մենք շեղվելու որևէ ուղղություն չենք տեսնում, դրա համար այն տեսակետը, որը ձևավորված է, որ ցանկացած թեմա, ցանկացած հաստատուղթ քննարկվելու է Արցախի իշխանության և իհարկե նաև դա լինելու է ժողովրդի տրամադրություններից բխող, ուզում եմ դրա համար շնորհակալություն հայտնել, իհարկե նաև ֆիքսել, որ այդ ձև հնարավոր էլ չէ, այսինքն հնարավոր չէ մի փաստաթուղթ, որը Արցախի ժողովուրդը մերժի, դա մի բոլորս հասկանում ենք, եւ այդ առումով նաև հասկանում ենք, որ երկար քաղաքական պայքար ունենք տանելու։ Թե Նիկոլ Փաշինյանը և թե Արայիկ Հարությունյանը ընդգծեցին, որ իրենց մատնանշած ճանապարհի հանգրվանը Հայաստանի Արցախի ժողովրդի անվտանգության և իրավունքների երաշխավորումն է։ Փաշինյանը նշեց, որ դեռ անհանգստացնող է մնում Արցախում ռուս խաղապահների գոտի ադրբեջանական զինուժի ներխուժման փաստը։ Մենք ինչպես բազմիցս ասել ենք և շարունակում ենք այդ դիրքորոշումը ունենալ, հույս հայտնելով, որ ռուս խաղապահ զորախմբի ներկայացուցիչները
հետևականորեն կապահովեն ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերումը Լեռնային Ղարաբաղում ռուսաստանյան խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտուց։ Սա կարևոր խնդիր է և կարծում եմ նաև արցախցիների համար է կարևոր խնդիր գնահատելու համար անվտանգության երաշխիքների այն համակարգը, որը այսօրվա դրությամբ ներդրված է Արցախում։ Արցախում անվտանգության ապահովման հարցում կարևոր սկզբունք է, որ արցախցին ապրի Արցախում։ Այս սկզբունքը առաջ տանելու համար Արցախի և Հայաստանի ղեկավարները կարևոր համարեցին սոցիալ-տնտեսական ծրագրերի իրականացումը։ Պատերազմից հետո բազմաթիվ ծրագրեր են իրականացվել, դրանք շարունակվում և շարունակվելու են։ Երևանում կայացած բարձր մակարդակի հանդիպումից հետո Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը տեղեկացրեց, որ Հայաստանի կառավարությունը բնակարանաշինական ծրագրերի համար Արցախին լրացուցիչ 20 միլիարդ դրամ կտրամադրի։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն աշխատանքային այցով եղել է Հանրապետության հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերում։ Առաջնագծի բարձրադիր հենակետերում Պապիկյանը ծանոթացել է մարտական հերթապահության պայմաններին, զրուցել դիրքապահ զինծառայողների հետ։ Զորամիավորման հրամանատար գեներալ մայոր Արտակ Բուդաղյանը ներկայացրել է առաջնագծի ամրապնդման ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Այս ընթացքում Սուրեն Պապիկյանը հանդիպել է նաև Երամսիա վարժական հավաքներին ներգրաված և առաջնագծում մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմին։ Նախարարը հետաքրքրվել է հավաքների մասնակիցների ծառայության պայմաններով, շնորհակալություն հայտնել նրանց հայրենիքի պաշտպանության գործուն մասնակցություն ցեցաբերելու համար։ Պաշտպանության նախարարը զորամիավորման և ենթակա զորամասերի հրամանատարներին հանձնարարականներ և ցուցումներ է տվել, արձանագրված բաց թողումները սեղմ ժամկետում շտկելու վերաբերյալ։ Այլ թեմաների մասին այսօր պաշտոնական այցով Հայաստան կժամանի Վրաստանի արտգործնախարար Իլիա Դարչիաշվիլին։ Ապրիլի 30-ին կկայանա Հայաստանի և Վրաստանի արտգործնախարարների հանդիպումը, որին կհետևեն մամուլի համար հայտարարությունները։ Պաշտոնական այցի ընթացքում նախատեսված են նաև հանդիպումներ Հայաստանի նախագահի, վարչապետի և ազգային ժողովի նախագահի հետ։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական տարածաշրջանային գրասենյակի տնօրեն Հանս Կլյուգեի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման անդրադարձ է եղել համավարակի դեմ պայքարի ընթացքում առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից Հայաստանին տրամադրված օգնությանը։ Երկու ստեկ կարևորվել է առողջապահական համակարգի բարեփոխումներին միտված օրենսդրական նախաձեռնությունների կյանքի կոչումը։ Արձանագրվել է նաև առողջապահության տարբեր ոլորտների մաչելիության և որակյալ ծառայությունների մատուցման ուղղված ջանքերի կարևորությունը։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության մի խումբ պատգամավորների առաջարկով փոփոխություններ են կատարվել կրթության մասին օրենքում։ Ըստ այդմ ստեղծվելու է ուսուցման ազգային ռեստոր, որը դառնալու է ոչ ֆորմալ եւ ինֆորմալ ուսուցման արդյունքները գնահատող անձանց տվյալների ազգային շտեմարան։ Նախագծի նպատակն է կարգավորել լրացուցիչ կրթական ծրագրերի իրականացման կարգը։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Ժաննա Անդրեասյանը նաեւ նշել է, որ կառավարության ծրագրով առաջիկայում նախատեսվում է հիմնովին բարեփոխ կրթական ոլորտը։ Այս օրենսդրական նախաձեռնությունը ուղղված է, որպեսզի մենք դաշտը կարգավորենք օրենքի մակարդակում և կարողանանք նաև թե ավելի թափանցիկ դարձնել, թե ավելի որակյալ։ Եվ կարծում եմ, որ դա էական նշանակություն կունենա մեր բոլոր այն քաղաքացիների համար, որոնք գուցե ֆորմալ կրթություն չեն ստացել, այսինքն չեն սովորել չոր քոլեջում, ուսումնանում կամ բուհում, բայց ամեն դեպքում կարողացել են իրենց կյանքի և գործունեության ընթացքում ձեռք բերել հմտություններ, ձեռք բերել կարողություններ, և այս փոփոխություններից հետո պետությունը նաև կստեղծի մեխանիզմ, որով այս մարդիկ կկարողանան նաև իրենց այդ հմտություններն ու կարողությունները ճանաչված տեսնել պետության կողմից, որը կարող է որոշ դեպքերում նրանց օգնել նաև աշխատանքի անցնելու համար։ Ավելի պարզ միտքս բացատրեմ, օրինակ գուցե որևէ մեկը չի սովորել խոհարարություն, բայց իր կյանքի ընթացքում կարողացել է, օրինակ, ինչ-որ մի ձևով, օրինակ իր տատիկներ լավ պատրաստում կամ ինքը ինչ-որ մեկի մոտ ոչ ֆորմալ սովորել է, օրինակ խոհարարի մոտ աշակերտ է եղել, բայց դա գրանցված ֆորմալ կրթական գործ
գործընթաց չի եւ չունի վկայական, որ ինքը ունի խոհարարի հմտություններ որևէտեղ աշխատելու համար։ Այս օրենքի փոփոխությունից հետո պետությունը կստեղծի մեխանիզմներ, որ նման մարդիկ կարողանան գալ, անցնել այդ համապատասխան հավաստագրումը եւ նաեւ ստանալ վկայական, որը նրանց թույլ կտա նաեւ տարբեր աշխատանքներ իրականացնելու համար։ Ոստիկանությունը հայտնում է կաշարկ վերցնելու կասկածանքով Երևանի քաղաքապետարանի աշխատակիցների ձերբակալման մասին։ Խոսքը քաղաքապետարանի գլխավոր մասնագետի ու տարածքային երրորդ բաժնի պետի մասին է։ Քրեական գործն ուղարկվել է հակակոռուպցիոն կոմիտե։ Ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունում կոռուպցիոն հանցագործության վերաբերյալ ստացվել էին տեղեկություններ, որոնք իրացվեցին քրեական ոստիկանության ֆինանսավարկային և մտավոր սեփականության ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի բաժնի ծառայողների հետ։ Ձեռնարկվեցին ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց արդյունքում ձեռքբերված փաստական տվյալը հետևյալն էր. Երևանի Բաղրամյան պողոտայի 47 շենքի բակում մետաղական կոնստրուկցիաներով ինքնական պատրաստված պատշգամբը չափամոնտաժ ելու համայնքային սեփականություն հանդիսացող հողամասն ապօրինի տիրապետումից չազատելու եւ միջև 2 միլիոն դրամի չափով վարչական տույժ չկիրառելու ակնհայտ ապօրինի գործողությունների համար Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության գլխավոր մասնագետը տարածքային երրորդ բաժնի պետի հետ նախնական համաձայնությամբ այս տարվա ապրիլի սկզբին բնակչից որպես կաշառք պահանջել են խոշոր չափերով 300,000 դրամ։ Պայմանավորված օրը ապրիլի 24-ին ինչինչ պաճառներով գործարքը չի կայացել, սակայն ձեռք է բերվել նոր պայմանավորվածություն և քաղաքացին քաղաքապետարան է հրավիրվել ապրիլի 28-ին։ Այդ օրն էլ գլխավոր մասնագետը Երևանի Դեմիրճյան փողոցում Նիսան Մակնիշի իր ավտոմեքենայում քաղաքացուց նախապես պահանջված 300,000 դրամ ստանալուց անմիջապես հետո բերման է ենթարկվել քրեական ոստիկանություն։ Ավտոմեքենայի սրահից հայտնաբերվել և վերցվել է կաշառքի առարկա գումարը։ Հարուցվել է քրեական գործ քաղաքապետանի գլխավոր մասնագետն ու տարածքային երրորդ բաժնի պետը ձերբակալվել են, քրեական գործը ոստիկանությունից ուղարկվել է հակակոռուպցիոն կոմիտե նախաքննություն կատարելու համար։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Անցնենք միջազգային լրահոսին։ Ֆրանսիան սպասում է Ռուսաստանի դեմ Եվրամիության սահմանած պատժամիջոցների 6-րդ փաթեթի հաստատմանը։ Այս մասին ասել է Ֆրանսիայի արտաքին գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչ Ան Կլեր Լեժանդրը։ Նրա խոսքով պատժամիջոցների 6-րդ փաթեթը կընդունվի հաջորդ շաբաթվա ընթացքում և դրանում կընդգրկվի նաև Ռուսաստանի նավթարդյունաբերությունը։ Թողարկման վերջում դիտեք մարզական լուրերն ու եղանակի տեսությունը, շարունակեք հետևել ազատ լուրերի աշխատանքին նաև 19:30-ին առայժմ։